Երիտասարդացրեք օրգանիզմը։ Բոլորը, հատկապես կանայք, ցանկանում են երիտասարդ եւ գեղեցիկ տեսք ունենալ։ Ժամանակի ընթացքում մաշկը կորցնում է իր ձգությունը, մազերի գույնը խամրում է եւ ավելանում են սպիտակ մազերը։ Ներկայացնում ենք մի հրաշալի խառնուրդ, որը կօգնի վերադարձնել մազերին եւ մաշկին իրենց երբեմնի գեղեցիկ տեսքը։ Այս խառնուրդի բաղադրությունը չափազանց հեշտ է, քանի որ բոլոր բաղադրիչները կան ձեր խոհանոցում։ Բաղադրություն 4 կամ 5 բաժակ կտավատի յուղ, 4 կիտրոն հավքիթի մեծության, 3 բճեղ սխտոր, 1 կիլոգրամ մեղր։ Մսաղացով մանրացրեք սխտորը, 2 կիտրոնակ եղևով, 2-ը առանց կեղևի։ Այս խառնուրդին ավելացրեք յուղն ու մեղրը, լավ խառնեք, կափարիչը պինդ ծածկեք և դրեք սառնարանը։ Ամեն օր օրական 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ գերեք այս խառնուրդից 1 ճաշի գդալ։ Խառնուրդը կարող եք անընդհատ ուտել, սակայն կուրսերի միջև 1 շաբաթ ընդմիջում տվեք։